Այս պահին զրուցելու ենք Արմեն Հովանեսյանի հետ, երեք կարլիկ ընկումշանը հայտնեց, որ դուք լինելու եք համակարգող նոր խորհրդի կազմում։ Պարոն Հովանեսյան, որոնք են լինելու այն հիմնական առաջնահերթությունները, որ շարժումն առաջ եք հաշելու արդեն վաղվանից մեկնարկելի քանդրավակի ընթացքում, նշվում է, որ ապագաղութացման պայքար է լինելու, եթե մի փոքր ավելի մանրամասնենք, ինչ մարտավարություն եք նոր ընտրելու։ Այն ապստամբական հեղափոխական գործընթացը, որը սկսվեց հուլիսի 17-ին Սասնա ծրի գործողությամբ, դրա քաղաքական նպատակները պետք է իրագործվեն և իրագործվեն ամբողջությամբ, և քաղաքական շարժման նպատակն է հենց այդ գործողության քաղաքական նպատակների ամբողջական իրականացումը։ Վաղը մենք կաշխատենք այսպես շփման մեջ մտնել քաղաքացիների հետ, մի քիչ երի վերլուծական մաս կլինի և կբացատրենք, թե ինչ է հիմա իրավիճակը և այլն։ Մեր պատկերացմամբ և Սասնա ծռերի պատկերացմամբ այս փուլում դա համակաղակացիական, համաժողովրդական շարժման ձևավորումն է, շատ այսպես տարատեսակ, ազատ, ցանցային, բայց Սասնա ծռերի և իրենց գաղափարների, իրենց պահանջների առանցքի շուրջ։ Եվ դրա մասին ենք հիմնականում խոսելու։ Իհարկե չեմ կարծում, որ մի հանրահավաքի ընթացքում հնարավոր է այդ ամեն ինչը այսպես տարածիորեն հասցնել, հանրությանը փոխանցել, բայց դա կլինի շատ լուրջ քայլ։ Պարոն Հովանեսյան, ինչ սկզբունքով է ընտրվել նոր խորհուրդը և որոնք են այն հիմնական, հա, եթե կարելի ասել, քննադատությունները, որ կան նախորդ խորհրդի կազմի շուրջ, ում եք հրավիրել, ինչ սկզբունքներից ելնելով, եթե կարելի է նաև այդպես հարցնել, որովհետև կարծես վերջում մի պահ ինչ-որ տարաձայնություններ նույնիսկ եղան խորհրդի ներսում, հիմնականում ինչի շուրջ էին դրա։ Ես չէի ցանկանա այսպես մանրանալ դետալների մեջ, թե ինչ էր, պարզ է, որ կան տարբեր տեսակի մարդիկ, տարբեր աշխարհայացքով, փորձով, տարբեր կյանքի ռիթմով, պատկերացումներով, տարբեր նպատակադրումով, և ինձ համար օրինակ, դա իմ անձնական կարծիքն է, այդ կազմը չափից դուրս խայտաբղետ էր, և այդ առումով դա այդ ամեն ինչ, ինչ որ ես ասեցի, այդ բոլոր գործոններով հանդերց, և դա իհարկե ազդում էր այդ խորհրդի աշխատանքի վրա, գումարած իհարկե ծայրահեղ հանգամանքները, որոնք օբյեկտիվ էին և հասկանալի է։ Հա, այս խորհուրդը իհարկե բաց է, հիմնականում կազմված է նախին խորհրդի անդամներից, հիմնականում նորից, դուք ասում եք, ինչպես եք հրավիրել, հաստատ հրավիրողը ես չեմ, այստեղ կան մարդիկ, որոնք ուղղակի Սասնա ծռերի հետ կապ ունեն և միայն իրենք բարոյական իրավունք ունեն նախաձեռնել այս ամեն ինչը, միացել եմ ես, միանում են մարդիկ, հիմնականում նախին խորհրդի անդամները, եթե տեսնեք, նույնիսկ դուրս գալով այսպես բանտից, հա, թե հանգամանք ինչպես Արմենը, չէ, Միքայելյան, դեռ Արմենը, Մարտիրոսյանի հետ ես կարծում եմ դեռ խոսակցություն կլինի և համոզված եմ, որ շատ դրական խոսակցություն կլինի, բայց Արմեն Միքայելյանը փաստել է, որ այսօր արդեն խորհրդի անդամ է, այսինքն նույն կարծես թե ծիրի մարդիկ են, բայց մի քիչ ավելի գաղափարական պատկերացումներով եւ այլն, ավելի սերտ կապի մեջ։ Եթե կարելի է, վերջին հարց որպես ամփոփում, նշվում է սա ապագաղութացման ազգային ազատագրական պայքար է, հետաքրիր է հարթակից, նաև երթերի ընթացքում և այլն, հակառուսական, ռուսական, Ռուսաստանի հետ համագործակցության առումով կոչեր, հայտարարություններ կհնչեն, թե ոչ դադարեցնելու առումով, նկատի ունեմ, որովհետև մի պահ կարծես նույնիսկ այս մասով եղավ տարաձայնություն խորհրդի ներսում, երբ ծայրահեղ գնահատականներ էին հնչում, մյուս կողմից էլ նշվում էր, որ սա այն հարթակը այնտեղը չէ, որ պետք է նման հարցեր բարձրացնել։ Գիտեք, անձամբ ինձ համար, ես հիմա կարող եմ ասել, չկա հակառուսականության միջապ, որ ինձ համար անընդունելի լինի, իհարկե բանականության սահմաններում, եթե դա ռասիստական բնույթ չի կրում, էլի։ Խնդիրը այլ էր։ Խնդիրը այլ էր, որ խորհուրդը չի արտացոլում այսպես ասած գեոպոլիտիկ հակառուսականություն, այսինքն մենք դեմ ենք ռուսներին, որովհետև մենք կողմ ենք ու ինչ-որ փակագծեր են բացվում, մենք կողմ ենք ինքնիշխան Հայաստանին, մենք Հայաստանակենտրոն ենք։ Այսինքն ոչ-ոչն է գործում ձեր։ Այս դա կորոշի ժողովուրդ ազատ պայմաններում։ Խնդիրը այն է, որ մենք չենք հիմա պոկվում ինչ-որ մեկին կպնելու համար։ Մենք պոկվում ենք ընտրություն ստանալու իրավունքի համար, որպեսի հայ ազգը
իրավական գործընթացների միջոցով կարողանա նաև ընտրություններ տարբեր կատարել։ Իմ անձնական իդեալը, այո, ոչ-ոչն է, բայց այդտեղ կարող են տարբեր մարդիկ լինել, փակ չի խորհուրդը նրանց համար, բայց մենք պետք է հասկանանք, որ հիմա մեր նպատակը բոլոր ստրկական պայմանագրերից, բոլոր մեր ինքնիշխանությունը ոտնահարող հարաբերություններից շուտապույտ կերպով դուրս գալն է։ Այո, այդ հարաբերությունների ճնշող մեծամասնությունը առնչվում է Մոսկվայի հետ եւ Ռուսաստանի հետ։ Մենք դա օբյեկտիվորեն եւ սուբյեկտիվորեն այդպես ենք ալվում եւ ճիշտ ենք ալվում, բայց դա չի նշանակում, որ մենք հակառուսական ապստամբություն ենք, սասնածրերը հակառուսական, սասնածրերը հանուն ինքնիշխանության վերջին գոնե այդ նշույլները պահելու եւ վերադարձնելու, կամ նույնիսկ հիմա ասում են վերադարձնելու, մենք երբեք է 25 տարվա մեջ ինքնիշխան իրականում չենք եղել, ինքնիշխանություն հաստատելու համար պայքար է սա։ Բնականաբար ռուսական իմպերիալիզմի այդ ազդեցությունը ամենա դաժանն է, ամենածանրն է եւ ամենասերտն է, եւ ուզենք թե չուզենք դրա հետ առնչվելու ենք, բայց սա հակառուսական ապստամբություն չէ, սա ապստամբություն է հանուն ինքնիշխանության եւ ներքին եւ արտաքին։ Եվ որպես ամփոփում նորից նշեմ, իրատեսական եք համարում ամեն դեպքում, քիչ ժամանակ է մնացել մինչեւ 17 թվականի ընտրությունները, մինչեւ այդ Սերժ Սարգսյանի իշխանությունը ձրկելը։ Հավանական համարում եմ։ Ես իհարկե ոչ չեմ կարող հիմա այն բան կա, չէ՞, քաղաքագիտական հիվանդություն կա, ինչ որ մի հատ պրոգնոզ անել, հա, կանխատեսում եւ հետո բացատրել, թե ինչու դա չեղավ, չէ, այդ առումով չէ, բայց ես ռեալ տեսնելով երկրի ֆինանսական վիճակը, արտաքին քաղաքական վիճակը, ճեղքերը, որ կան իշխող դասակարգի եւ դրա կողմից վարձու, հա, այսպես պաշտպանական ուժերի միջեւ, ես դա շատ իրական եմ համարում։